Եթե նախատոնական օրերին Վանաձորի շուկայում ապրանքների մոտ մարդկային հերթեր էին, ապա այսօր շուկան գրեթե դատարկ է։ Դեկտեմբերի վերջին մի ամբողջ ամսվա աշխատավարձով մեծ առևտուր կատարած ընտանիքներում այսօր ամանորի ուտեստներից համարյա բան չեք գտնի։ Նկատենք, սա այն դեպքում, երբ դեռ ամսվա կեսն է։ Թեև առևտրականները բողոքում են շուկայի ներկայիս դատարկությունից, սակայն այդ նույն առևտրականներն, օրինակ, դեկտեմբերի 31-ին մոտ 50 գրամ կանաչու կապոցը վաճառում էին 600 դրամով։ Ըստ պարզ մաթեմատիկական հաշվարկների 1 կիլոգրամ կանաչին արժեր 13 000 դրամ։ Ինչևէ, ամանորը մնաց ետևում, իսկ թե շուկայում ինչպիսին են գներն այսօր, փորձել ենք պարզել։ 1 լիտր ձեթն այսօր շուկայում վաճառվում է 780 դրամով, միջին չափի նարնջի 1 կիլոգրամն արժե 600 դրամ, մանդարինի 1 կիլոգրամը կարող եք գտնել ու գնել 300-ից 350 դրամով, նռան 1 կիլոգրամը 1000 դրամ է, կիտրոնը մինչև 100։ Հայ օջախների սեղաններին միշտ ներկա կարտոֆիլի կիլոգրամն այսօր վաճառվում է 120-ից 200 դրամով, խաղող կարող եք գտնել 350-ից 500 դրամով։ Ամանորին մոտ 50 գրամանոց կանաչու 600 դրամ արժեցող կապն այսօր վաճառվում է 350 դրամով։ Թե երբ կլինեն գնային հաջորդ տատանումները, դժվար չէ կանխատեսել։ Այնուամենայնիվ, մեր տեսախցիկը շարունակելու է ֆիքսել շուկայական անցուդարձը։ Գևորգ Դերցյան, Արտակ Բրուտյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։